Ապահովագրական շուկան Հայաստանում կայանում է, այս հարցում կարևոր ներդրում ունի Ինգո Արմենիա ապահովագրական ընկերությունը։ Իր հաջողության գրավականն ընկերությունը համարում է ոչ միայն մայրաքաղաքի գործակալական ցանցի համակարգը զարգացնելով, այլ նաև մեծ ուշադրություն դարձնելով մարզային գործակալական ցանցերին։ Այս պահին Երևանում և մարզերում ընկերությունը ունի 1000-ից ավելի գործակալ և 200-ից ավելի վաճառքի կետեր։ Ինգո Արմենիա ապահովագրական ընկերության դերը սկսել են գիտակցել նաև մարզերում։ Կոնկրետ մեր գործակալական ցանցի միջոցով մենք ունենք 2130 մեքենա ապահովագրած։ Մենք ունենք գործակալական ցանցում Վանաձոր, Ստեփանավան, Ալավերդի, Սպիտակ և Տաշիր։ Քանի որ դեռ պարտադիր ոչ մի տեսակ չկա բացի ԱՊԱ-ից, բանկային համակարգն ավոր նոր ձևավորումը, այսինքն գույքի ապահովագրություն, դժբախտ պատահարներից ապահովագրություն, տուրիստական ապահովագրություն եւ այլն, բայց ինքը արդեն պարզ երևում է, որ բավականին աճ ու տեմպ է արդեն հավաքում։ Իր գործունեության ընթացքում ընկերությունն արդեն հասցրել է խոշոր փոխհատուցումներ կատարել՝ ի պաշտպանություն իր հաճախորդների։ Մենք ունեցանք բնական աղետ Վանաձոր քաղաքում, որի հետևանքով մեր ապահովագրական ընկերության կողմից ապահովագրված մեքենաները իհարկե վարկային համակարգում ապահովագրված մեքենաները, մոտ 38 ավտոմեքենա վնասված վիճակում հասցվեց շատ շտապ ու շատ արագ Ինգո Արմենիա ապահովագրական ընկերություն, որի դեպքում բոլոր 38 մեքենաներն էլ անխտիր ստացան իրենց հատուցումները։ Ինգո Արմենիայի Լոռու մարզի հայցերի կարգավորման բաժնի պետ Արա Ավետյանի տվյալներով մարտամսին մարզում գրանցվել է 17 պատահար, իսկ ապրիլին 10 պատահար։ Շիրակի մարզում գործող Ինգո Արմենիայի ցանցերից միայն մեկն ապահովագրել է շուրջ 3000 մեքենա, այդ թվում նաև կորպորատիվ սպասարկումներ է կատարել։ Հատկապես Ինգո Արմենիայից վնասի հատուցման արագության հետ կապված և գումարի չափ հետ կապված նրա ազգաբնակությունը շատ գոհ է։ 15%-ը մարզի իմ մոտ են ապահովագրվել։ Մոտ 3000 ավտոմեքենա մենք ապահով պայմանագրեր ենք ընկել։ Դա ինձ թվում է հանրապետությունը ռեկորդային ցուցանիշ է։ Շիրակի մարզի հայցերի կարգավորման բաժնի մասնագետ Միհրան Գաբրելյանի խոսքերով մարզում այս տարի ավտոճանապարհային պատահարների թիվը կազմել է 75 դեպք, որից Ինգո Արմենիայի կողմից սպասարկվել և հատուցվել է 55-ը, իսկ մյուսների դեպքում ապահովագիրները մեղավորություն չեն ունեցել։ Հիշեցնենք, որ Ինգո Արմենիայի հայցերի կարգավորման բաժնի մասնագետները ընկերության ներքին նորմատիվներով Երևան քաղաքում վթարի վայր են հասնում 15 րոպեի ընթացքում, օրենքով նախատեսված 40 րոպեի փոխարեն, իսկ մարզեր 40 րոպեի ընթացքում նախատեսված 90 րոպեի փոխարեն։ Նելի Լազարյան, Արամ Մնացականյան, ԱԻՊՎ։